Բարև ձեզ, Սլաքեյմի եթերում է անկեղծության ժամ հաղորդումը։ Նախ շնորհակալություն հայտնեմ Նացիոնալ հյուրանոցային համալիրին մեր նկարահանումներին աջակցելու համար։ Ասում են, կնոջ նույնիսկ ամենաանկեղծ խոստովանության ժամանակ լինում են չասված պահեր։ Բայց այսօրվա իմ հյուրը քանզի կայացած է, խելացի և գեղեցկուհի, հուսով եմ, որ մենք ունենալու ենք միանշանակ անկեղծ հարցազրույց։ Իսկ իմ հյուրն է պարզապես գեղեցկուհի, երգչուհի Անահիտ Սիմոնյանը։ Բայց դու ստել ես, ես դա լավ եմ հասկացել, որ ինձ կորցրել ես, պատրաստիր դու գիտակցել, ինչ չես տեսի, թե կուս հեռու էր ինձ դուել, այսօր ուզում եմ քեզ ասել։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Անահիտ, ինչ է քեզ համար անկեղծություն ասվածը։ Անկեղծությունը ինձ համար ամեն ինչ է, քանի որ ինքս անկեղծ մարդ եմ և պարզապես աշխատում եմ չշփվել կեղծավոր մարդկանց հետ։ Իմ շրջապատում, իմ մտերիմ, ընկերուհիների և բոլորի մեջ այդ անկեղծությունը շատ մեծ դեր է խաղում և ինձ համար նույնպես, չգիտեմ, ես մի անգամից զգում եմ, երբ որ մարդը անկեղծ չի ինձ հետ և սկսում եմ պարզապես չշփվել իր հետ։ Անահիտ Սիմոնյանը երգչուհի էր, ով մտավ շոու բիզնես, միանգամից բումային, նրա կատարած բոլոր ստեղծագործությունները հիթ էին դառնում և այլն, հետո ընտանեկան հարաբերություններ, ընտանեկան վիճակ, կպատմես մի քիչ ինչպես է ընթանում քո առօրյան և այլն։ Հիմա շատ բուրն է իմ առօրյան, ցավում եմ, որովհետև այնպես է ստացվում, որ երեխայիս հետ քիչ ժամանակ եմ անցկացնում, բայց հնարավորինս աշխատում եմ, եթե ես անգամ մեկ ժամ ազատ ունենում եմ, այդ ժամը տրամադրվում է իմ երեխային և իմ ամուսնուն։ Փորձում եմ համատեղել և աշխատանքը և ընտանիքը և դերևս ստացվում է, ոչ մեկ չի բողոքում։ Անահիտ, ընտանեկան հարաբերություններում, ըստ քեզ, քանզի ամուսնացած ես, ինչ պետք է անի կինը շատ ճիշտ փոխհարաբերություններ պահելու համար և վեճերի առիթ երբևէ չստեղծելու համար։ Կարծում եմ, պետք է միմյանց նկատմամբ վստահություն լինի, կինը պետք է վստահի և ամեն մի չնչին ինչ-որ խոչընդոտի պատճառով վեճ չստեղծվի ընտանիքում։ Ասում են, չէ, կինը ընտանիքի սյունն է, տան սյունն է, տղամարդն էլ գլուխը, այդպես է, չէ ասում։ Եվ կարծում եմ, պարզապես պետք է վստահի իր տղամարդուն, ինքնա վստահ լինի, որ մտածի այն ուղղությամբ, որ նա է իր ընտրած կինը և պարզապես տղամարդը չի կարող ինչ-որ շեղվի ուրիշ ճանապարհի։ Ընտանեկան հարաբերություններում կամ առհասարակ կյանքում ինչը կարող է քեզ շատ ոգևորել և ինչը կարող է պարզապես հիասթափեցնել։ Այսօր հիասթափեցնող շատ-շատ բաներ կան մեր կյանքում և ոգևորում է իմ ամուսինը, իմ մտերիմները, պարզապես, չգիտեմ, այն մարդիկ, ովքեր ինձ սիրում են անկեղծ, նրանք ինձ միշտ ոգևորում են, իսկ հիասթափեցնում է ամեն ինչ այսօր համարյա, ցանցերից սկսված, բոլոր ինչ-որ նման վայրերից վերջացած, հիասթափեցնող մաներ շատ կան այս կյանքում, այդ պատճառով կարծում եմ, ճիշտ է ավելի շփվել այն մարդկանց հետ, ովքեր որ քեզ ոգևորում են և լինել նման միջավայրերում, որոնք որ ոգեշնչում են քեզ։ Միշտ հյուրերին հարց եմ ուղում, որ ամենամեծ անակնկալը, որը նրանք երբևէ ստացել են, քանի որ ամուսնացած ես, ամենամեծ անակնկալը, որ ստացել ես Հայկոյի կողմից, որ հիշարժան է ու միշտ տպավորվել է քո մեջ։ Մի անակնկալ չեմ ուզում առանձնացնեմ, որովհետև նա հաճախակի է ինձ անակնկալներ մատուցում և ամենա ինչ-որ սիրված անակնկալ, ամենահիշարժան չեմ կարող հիշել։ Այդպիսին ինչ-որ մի անակնկալ չկա մեր կյանքը, պարզապես միշտ անակնկալ։ Ամենամեծ անակնկալ երևի որդին է, չէ։ Այո։ Անահիտ, հիասթափությունների շուրջ խոսելու ընթացքում խոսեցիր նաև այն մասին, որ ցանցերը եւս ինչ-որ ասեկոսեներ եւ այլն։ Այս վերջում նամանավանդ, երբ ինչ-որ վերնագրով նյութեր են հրապարակվում, Անահիտ Սիմոնյանն էլ մերկացավ եւ այլն, այսինքն շոու բիզնեսի ներկայացուցիչները, եթե մի փոքր ազատ ոճի լուսանկարներ են ունենում, սկանդալային առումով թեմաներ են դառնում եւ հրապարակման առիթ։ Ինչպես ես վերաբերում սրան։ Ցավալի է շատ այն, որ այսօր ինչ որ լրատվամիջոցները սպասում են, որ ինչ որ մեկի մասին մի քիչ ավել են սկսում խոսել եւ նրանք միանգամից այսպես հարցակում են գործում եւ ոչ միշտ է լավ բաներ գրվում այնտեղ։ Դա շատ ցավալի փաստ է, որովհետեւ
Jolta presa asfaltă ca, eta menci în tunul meu, băieți, așa am să greriți scăsați, în ciur, așa în agin am să grere, vor în forțiune în rating, forțiune în rating, hava chel, e scusme în reapare chel, în ciur, new ter. Eta menci așa, tot ce asem. Ancava cavarie. Așa, ancava cavarie, aia. E Ուղղակի նրանք չեն մտածում այդ անձնավորության հոգեվիճակի մասին, ես չեմ ասում, որ ես ինչ-որ շատ ծանր եմ տանում նման բաները, ես արդեն... Հանայն դեպս տհաճ է։ Այո, տհաճ է իհարկե, բայց իմունիտետ եմ ձեռք բերել նման բաների նկատմամբ և փորձում եմ ժպիտով նայել այդ ամեն ինչին և ընդունում եմ, եթե ճանաչված մարդ ես, պետք է վատն էլ լինի, լավն էլ լինի, բնականաբար։ Անահիտ, սկզբում որպես երգչուհի, հիմա կարծես փոքրինչ փոխվել է, իհարկե երգչուհու մասնագիտության զուգորդությամբ, դու ունես նաև ֆեշըն դիզայներական ստուդիա, մի քիչ կպատմես սրա մասին, և եթե կարելի է, ովքեր կարող են օգտվել այդ ստուդիայից, այսինքն գների սահմանումը և այլն, մի փոքր ներկայացնես։ Վերջից սկսեմ երևի, գների սահմանափակումը հասանելի է բոլորին, ես ի սկզբանե որոշել եմ այդպես անել, որպեսզի յուրաքանչյուր ուսանողից սկսած և տարիքով մեծ մարդկանցից վերջացած բոլորը հնարավորություն ունենան օգտվելու։ Դիզայներական ստուդիան շատ շուտվանից է ուզում բացել։ Պարզապես մինչ իմ ստուդիան ունենալը ես համագործակցում էի դերձակների հետ և իմ բեմական զգեստների երևի թե 90%-ի մոդելավորումը ես եմ արել, պարզապես նրանք կարել են և երբ պահը հասունացա, որ ես պետք է ընտրեի ինչ-որ բիզնես, որպեսի աշխատանք որպես լիներ, ես միանգամայն որոշեցի հենց ունենալ սկզբում ատելիե, որը արդեն գործում է, հետագայում նաև պլանավորել եմ ունենալ խանութ սրա, հենց երեկոյան զգեստների համար։ Ովքեր կարող են քեզ համար լինել ոգեշնչման աղբյուր ստեղծագործելու և այլն դիզայներ կա, որից ոգեշնչվում ես քո աշխատանքները ստեղծելու հարցում։ Շատ դիզայներներ կան, որոնց շատ սիրում եմ և միշտ հետևում եմ իրենց ցուցադրություններին։ Դա Էլիսա Աբն է, Վալենտինոն, Յուդաշկինը, Ուլյանա Սերգեյենկա, ռուս դիզայները շատ ճանաչված, շատերը կան, ես ժամանակ առ ժամանակ հետևում եմ նրանց ցուցադրություններին և շատ սիրում եմ իրենց ոճը։ Իսկ մեր հայկական ասպարեզում կամ հայկական շոու բիզնեսում և այլն մարդիկ, ովքեր որ ինչ-որ մեկի հագուստներով են ներկայանում, ովքեր կարող են քեզ համար համարվել գրագետ, հագուստի ոճի դիզայներ։ Չեմ ուզում առանձնացնել ոչ ոքի, քանի որ արդեն կարելի ասել մենք գոլեգաներ ենք և բոլոր հայ դիզայներներին շատ սիրում եմ, շատ հարգում եմ իրենց արած աշխատանքները, չառանձնացնեմ երևի թե ոչ մեկի։ Քեզ մոտ երգացանկում առավել շատ կարծես թե գերակշռում են մելամաղձոտ երգերը, ինչով է սա ավելի շատ պայմանավորված։ Ասեմ երևի թե այդ ժամանակվա իմ հոգեվիճակն է, առհասարակ երգեր կան իմ երգացանկում, որոնք հենց իմ մասին են գրված եղել, ես եմ այսինքն թեման տվել և չգիտեմ, սիրում եմ շատ լիրիկական երգեր, շատ հանգիստ ոճի երգեր եմ սիրում, բայց պահանջը կա բնականաբար աշխույժ և ուրախ երգերի, կատարվում նաև ուրախ երգեր և շուտով կթողարկեմ նոր երգ, որը նույնպես ուրախ երգ է, որի հեղինակը Ռիչարդ Մադլենյանն է։ Կոմերցիոն բնույթի համար կոնկրետ երգ ստեղծագործություն երբևէ կատարել ես։ Կոմերցիոն բնույթի համար երևի թե չեմ ինչ-որ կատարել նման երգ, որովհետև ինքս երգելով բազմից անգամ ասել եմ գումար չեմ վաստակում, ես միջոցառումների չեմ երգում ռեստորանային միջոցառումներին և այդ իսկ պատճառով երգում այն, ինչ որ ինձ դուր է գալիս։ Որը եզակի երևույթ է մեր շոու բիզնեսում երևի թե։ Երևի թե, երգեցողությունը երգելը ինձ համար հոբի է, իմ սիրած, ոնց որ ասած, աշխատանքն է, փոքրուց սիրել եմ երգել և այդպես շարունակում եմ, ուղղակի որ չի երգեմ, երևի թե ինչ-որ մի բան իմ մեջ կպակասի և ինչ-որ մի բան կկոտրվի, այդ իսկ պատճառով շարունակում եմ երգել։ Կարողանում ես շատ ժամանակ հատկացնել փոքրիկին։ Աշխատում եմ, ինքը փոխեց մեր կյանքը, մեր Արորյան Մայրամենչյանը։ Ես իրա համար որ բազմից անգամ ասել եմ, որ չգիտեմ, ես չէի պատկերացնում, որ կարող եմ մեր ընտանիքում նոր մարդուկ հայտնվի, որը այսպես կփոխի ամեն ինչ և կյանքիցս շատ սիրում եմ իրան և ամեն ինչ անում եմ, որպեսզի նա առողջ և գեղեցիկ մանկություն ունենա։
ընկերական հարաբերություններում, ինչը կարող է քեզ սարսափել նյարդայնացնել։ Երբևէ եղել են ընկերական դավաճանություններ, որ ուղղակի հիասթափվես։ Շատ են եղել, մտերիմ հենց ընկերիների կողմից են եղել դավաճանությունները։ Ես բնույթով հանգիստ մարդ եմ եւ ես երբևիցե ոչ մեկի հետ ինչ որ կռիվ չեմ արել, բացատրություններ չեմ պահանջել։ Ես պարզապես իմ մեջ անալիզ եմ արել եւ հասկացել եմ, որ փաստորեն ես իրեն լավ չեմ ճանաչել, որ նա այդ անձնավորությունն է եւ ունակ չի փոխվելու։ Այդ իսկ պատճառով պարզապես դադարեցրել եմ շփումս, ընդհանրապես շփում, այսպես ասեմ, ընդհանրապես չեմ շփվում իրենց հետ։ Բայց ցավում եմ, որովհետև ես ընկերության մեջ իմ մոտիկ ընկերները գիտեն ինչպիսին եմ, ես ամբողջությամբ տրվում եմ եւ անկեղծ մաքուր լրիվ նման ընկերությունը տեղ ունենում ես մոտ, բայց երբ որ տեսնում եմ, որ դիմացինը կարող է նման կերպ ինձ դավաճանել եւ դա ինձ շատ ցավ է պատճառում։ Եթե հնարավորություն ունենաս ինքդ քեզ հետ մենանալու, քո սեփական մտքերի հետ առանձնանալու եւ Աստծուց որևէ բան խնդրելու, ինչը կլինի քո ամենամեծ ցանկությունը։ Իմ ամենամեծ ցանկությունը երևի կլինի, որ իմ տղան առողջ եւ ես համոզված եմ, որ քո ապագա կունենա, այո։ Դա իմ միակ երազանքն է, միակ նպատակն է եւ ես ամեն ինչ անելու եմ, որ ինքը հենց այդպես մեծանա, այնպես ինչպես որ մենք պատկերացնում ենք։ Հնարավոր է առաջիկայում որևէ տեսահոլովակում քո տղան եւս լինի, հենց քո տեսահոլովակում։ Շատ կուզենամ, բայց դեռևս պլաներում չկա, բայց կուզենամ մի օր նման ինչ-որ բան անել, երևի թե կանենք շուտով։ Առաջիկայում ինչ ես պատրաստվում անել։ Հաջորդ քայլը կապված կլինի իմ նորաձևության տան հետ, հենց ֆոտոշարք կլինի, հենց իմ զգեստներով, որը արդեն կտարածվի եւ ամսագրերում եւ ցանցերում։ Դեռևս դրան եմ պատրաստվում եւ երեխայիս մանկապարտեզի արարողությունն է լինելու շուտով, ես դրան շատ պատրաստվում եմ։ Արդեն քանի տարեկան է փոքրիկը։ 2-ը լրանում է եւ ինքը գնալու է մանկապարտեզ, ես հիմիկայից որոշում եմ նա ինչ պետք է հագնի, ինչ ֆիզիզանրված պետք է ունենա։ Նաեւ իմ կյանքում դեռևս այդ երկու իրադարձություններն են, որ կարևոր են։ Անահիտ, կհիշես Արմանի կողմից կատարված ամենահրաշալի քայլը, գործողություն կամ ասված խոսք, որ քեզ ու Հայկոին միանգամից անակնկալի է բերել։ Երբ որ նոր էր սկսել նա քայլել, ես իրեն քնացրել էի սենյակում եւ եկել էինք խոհանոց, ինչ որ թեյում էինք եւ նստած, ասես գիտենք, որ նա քնած է եւ չենք իմանում, որ ինքը արդեն կարողանում է ինքնուրույն իջնել իր կրավատկայի վրայից։ Եվ պարզապես անկկալի եկանք, երբ որ նա այսպես վազելով եկավ, այնոց ծիծաղելով, դա շատ մեծ հրճվանք պատճառեց մեզ, որովհետև չենք սպասում, չգիտենք, որ ինքը կարողանում է ինքնուրույն իջնել իր կրավատկայից, եւ դրանից հետո իր մոտ արդեն սովորություն դարձավ, ինքը այսպես, երբ որ ես իրեն քնացնում եմ, տանջվում եմ մի քանի ժամ, որ ինքը քնի, ինձ խափում է, իբր քնել է, փակում է այսպես աչքերը, եւ ես հենց դուրս եմ գալիս սենյակից, հետեւիցս վազելով գալիս է եւ իր մոտ սովորություն է դարձել։ Կարծում եմ հենց այս դրական նոտայի վրա էլ արժե ավարտել մեր հաղորդումը։ Շնորհակալ եմ իսկապես, շատ անկեղծ, պոզիտիվ եւ այսքան հաճելի հարցազրույցի համար։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ։ Դե ինչ, այսքանով եզրափակենք այսօրվա անկեղծության ժամ հաղորդումը։ Շնորհակալություն եմ հայտնում Զանգյան 1 հասցեում գտնվող Փերի գեղեցկության սրահին Վարսահար դարման համար եւ իմ արտաքին տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Դիանա Շատվերյանին։ Իսկ իմ այսօրվա հյուրն էր մշտապես գեղեցկուհի, միստիկ եւ շատ բարի Անահիտ Սիմոնյանը։ Կհանդիպենք։